5 մասնակից 4 ժյուրի անդամ, իդեպ ասեմ, որ բեմում կանգնած մեր տղամասնակիցները բոլորը ծառայել են բանակում, իրենց պարտքը տվել են հայրենիքին, չնայած քանի ունենք թշնամի, հայրենիքին պարտք են։ X Factor նախագիծն է Շանթի եթերում, բեմում լավագույն հնգյակն է։ Վստահ եմ, որ բոլորին սիրում եք, բայց դրանցից մեկը հավաքել է քվեարկության արդյունքներում նվազագույն ձայները և կլքի նախագիծը։ Եվ այսպես ով է լքելու նախագիծը, ով է երգելու վերջին երգը, այսօր կիմանաք վայրկյաններ անց։ Սկզբում ինչպես միշտ ես կտամ այն մասնակիցների անունները, ովքեր նախագծում են։ Անունները քվեարկության հերթականությամբ չեն հնչելու, մենք սկսում ենք։ Եվ այսպես, ինչպես արդեն ասացի, սա մեր լավագույն հնգյակն է։ Նրանց բոլորին իսկապես շատ են սիրում։ Եվ ով էլ դուրս մնա այսօր նախագծից, հաստատ իր երկրպագուների մեծ բանակն ունի։ Պարզապես այսօր նա մի փոքր զիջեց իր ընկերներին։ Այս պայն ուզում եմ ծափարենք մեր բոլոր մասնակիցներին, լավագույն հնգյակին, կանք բոլորն էլ արժանի։ Նախագիծը սակայն ունի իր կանոնները և այսօր լավագույներից մեկը կլքի նախագիծ։ Ով։ Ամեն դեպքում այս պայն ես կտամ այն մասնակցի անունը, ով նախագծում է։ Կրկնեմ ևս մեկ անգամ, որ անունները քվեարկության հերթականությամբ չեն հնչելու։ Եվ այսպես նախագծում է Էմանուելը և Մարիամը։ Եվ այսպես։ Հաջորդ մասնակիցով նախագծում է անցած անգամ նա շատ տանջվեց, առաջարկում այսօր շուտ բաց թողենք իրեն։ Ինա Սայադյան։
Եվ այսպես խնդրում եմ լռություն Երկու պրոդյուսեր, 3 մասնակից Մասնակիցներից երկուսը նախագծում են Ով Էդգար Ղանդիլյան, դու նախագծում ես Եկեք բարձր ծափարենք մեր տղաներին, Ծոմին և Աբրահամին Նրանք իսկապես լավագույններ են, իսկապես Ուզում եմ ասել, որ այս փուլում ով էլ դուրս մնա նախագծից Միևնույն է կունենա հեռուստահետողի իրենց սիրողների մեծ բանակ, դա միանշանակ Եվ վստահ եմ, որ իրենցից երկուսն էլ կշարունակեն երգի ասպարեզում Նրանց իսկապես շատ են սիրում, ուղղակի այսօր մեկի քվեարկությունը ավելի ցածր էր Ես կտամ հիմա այն մասնակցի անունը, ով նախագծում է Եվ այսպես Եվ այսպես նախագծում է Աբրահամ Խուբլարյանը Ծյոմա ցավոք այսօր լքում է նախագիծը Զվաղեցեք ժուրի անդամներ ձեր տեղը Աբրահամին ծափարություններով ճանապարհում ենք Ծյոմը մնում է իմ կողքին Ծյոմ, տիկնայք և պարոնայք Մեր գժոտ Ծյոմը Վառ անհատականություն միանշանակ Այո, Ծյոմը արժանի է այս ծափարությունների Ես իրան անվանում եմ գժոտ Ծյոմ Գժոտ լավ առումով, վառ, շատ վառ անձնավորություն Այո, ինչպես նախորդ անգամ նշեց Անդրեն Ծյոմը երկար ճանապարհ կանցնի նախագծից հետո Նաև վստահ եմ, որ մենք շատ ենք լսելու Ծյոմի անունը Վստահ եմ, ասեմ ավելին, հպարտանալու ենք Այս պահին ծափարում ենք Շուշանիկ Արևշացյանին Մեր Ծյոմի պրոդյուսերին Նա դեռ հնարավորություն կունենա խոսելու Քիչ հետո, իսկ այս պահին ձեզ համար երգում է Ծյոմը
Ծոմ տիկնայք և պայմը։ Աշխարհ սասեց հայուահը, գետին ընկավ թուրքի գահը, պատմեմ քեզ թալյատի մահը գինիլից, ընկեր ջան գինիլից, խմողած անուշ անուշ, խմողած անուշ, պատմեմ քեզ թալյատի մահը գինիլից, ընկեր ջան գինիլից, խմողած անուշ անուշ, խմողած անուշ, խմողած անուշ անուշ, խմողած անուշ, շութայլատը պախա Բերլին, Թեհլերյանը հասավ հետին, սարկես շախտին պարեց գետնին գինիլից, ընկեր ջան գինիլից, խմողած անուշ անուշ, խմողած անուշ, սարկես շախտին պարեց գետնին գինիլից, ընկեր ջան գինիլից, խմողած անուշ անուշ, խմողած անուշ, շունթալյատին գծին հորը, լուրը հայտին պարամորը, գեցե հայոց կամամորը գինիլից, ընկեր ջան գինիլից, խմողած անուշ անուշ, խմողած անուշ, գեցե հայոց կամամորը գինիլից, ընկեր ջան գինիլից, խմողած անուշ անուշ, խմողած անուշ, Մայիս 28 շնոր հաղոր գինիլից, ընկեր ջան գինիլից, խմողած անուշ անուշ, խմողած անուշ, մայիս 28 շնոր հաղոր գինիլից, ընկեր ջան գինիլից, խմողած անուշ անուշ, խմողած անուշ, մայիս 28 շնոր հաղոր գինիլից, ընկեր ջան գինիլից, խմողած անուշ անուշ, խմողած անուշ, մայիս 28 շնոր հավոր գինիլից, ընկեր ջան գինիլից, խմողած անուշ անուշ, խմողած անուշ, շնորհակալ եմ շատ։ Շնորհակալություն, խնդրում եմ բոլորին նստել։ Դե Ծոմ ջան, վստահ եմ ասելու բան կունենաս, ասա։ Ասելու բան ունեմ, ցանկանում եմ շնորհակալություն հայտնել Շանթ հեռուստաընկերությանը, այն ամենի համար, ինչ որ հիմա ունեմ։
Շնորհակալություն եմ ուզում հայտնել մեր պրոդյուսերին, ռեժիսորին Աննային Թադևոսյան, որ միշտ դիմանում է այս ամեն ինչին 9 ամիս շարունակ։ Շնորհակալություն եմ ուզում հայտնել մեր վոկալիստ Ռուզաննա Ջամբազյանին, շատ շնորհակալություն ձեզ, եւ երաժշտական պրոդյուսեր Գիսանե Պալյանին, ձեզ շատ մերսի, ձեզանից շատ բան եմ սովորել։ Շնորհակալություն եմ հայտնում բոլորից այդ ժյուրիի անդամներից, Անդրեին իր խորհուրդներով, չգիտեմ, Էրիկին, Գարիկին, չգիտեմ, բոլորիցս շնորհակալ եմ եւ իհարկե վերջում շնորհակալություն եմ հայզում հայտնել Աստծուն այս նախագծի համար, որ ձեռք բերեցին մի հատ շատ մեծատարով ընկեր իմ կյանքում, Շուշանիկ Արևշատյանին, որ ինքը ինձ համար ուղղակի պրոդյուսեր չէր այս նախագծում, ինքը ինձ համար հիմա ընկեր է, որի համար շատ ուրախ եմ, շատ։ Ու կցանկանամ վերջում էլ հաջողություն մաղթել մեր բոլոր մասնակիցներին ու կուզենամ ասել, որ իրոք հաղթանակը այդքան կարևոր չի։ Կարևոր է թե հետագայում ով ինչ կանի։ Իսկապես։ Շնորհակալություն, ես գուցե կրկնում եմ, բայց վստահ եմ, որ գեղեցիկ ապագա կունենաս, պիտի ունենաս, որովհետև քո նման տաղանդավոր վառ անձնավորությունը այդ տեմբրով սխալ կլինի, որ չշարունակի ճանապարհը երկարվեստում։ Համաձայնվեք։ Շուշանիկ Արևշատյան, խնդրեմ, ինչ կմաղթեք Ծյոմին։ Ես ուզում եմ ասել առաջինը շնորհակալություն Ծյոմից, որովհետև ես իսկապես ամիսների ընթացքում մեծ բավականություն եմ ստացել իր հետ աշխատելուց, թե մարկային, թե էմոցիոնալ, թե արվեստի կողմից շատ տարբեր էր քո հետ աշխատել Ծյոմ։ Ես մտածում եմ, որ մենք դեռ կշարունակենք այս փորձը, այս փորձեր, կշարունակենք հետո։ Մեր մոտ փորձը լավ ստացվեց։ Եվ ինչ եմ ուզում ասել, որ դու կայացար X Factor-ի ընթացքում իսկապես դու կայացար որպես արտիստ։ Դու ունեցար անկրկնելի եւ անմոռանալի համերգների ժամանակ համարներ, որոնք որ ես անվերջ կարող եմ լսել եւ համոզված եմ, որ հանդիսատեսը եւս քեզ չի մոռանա, որտեղ իսկապես քո համարները շատ հետաքրքիր են եւ կրեատիվ։ Շնորհակալ եմ ձեզ անչափ այդ ամեն ինչի համար։ Մենք ուզում էինք ամբողջ ընթացքում մենք ոչ թե մրցակցում էինք, այլ հաճույք էինք ստանում ամեն մի ելույթից։ Եվ ինձ թվում է, որ բոլորը մեզ հետ այդ հաճույքը կիսեցին եւ ստացան։ Հաղթանակը մեզ այս մասով էր եւ շատ ուրախ եմ, որ այսպես հաղթական երգով դու դուրս եկար այս նախագծից հաղթական ձևով։ Ապրես Ծյոմ ջան։ Շնորհակալ։ Շուշանիկ Արևշատյան, տիկնայք եւ բարնակ, շնորհակալություն։ Ջել խոսքերի համար, իսկ Ծյոմին ասեմ, որ վստահաբար դեռ կտեսնենք մեր շատ հեռուստաընկերության նախագծերում, տեսնելու ենք հաստատ։ Իսկ հիմա ուղղակի բարձր ծափարությունով ճանապարհում ենք։ Ծյոմ!